Ողջույն բոլորին, ես հիմա գտնվում եմ Սևանա լճի ափին եւ ուղևորվում եմ Հայաստանի ամենահին գյուղերից մեկը, որի պատմությունը գալիս է դեռ 6000 տարի առաջվա ժամանակներից։ Այնտեղ նույնիսկ կա սեպագիր արձանագրություն, որը թողել է Արգիշտի առաջին թագավորը, դա նույնպես ներկայացնելու եմ ձեզ։ Խոսքը Գեղարքունիքի մարզի գյուղ Լճաշենի մասին է։ Իդեպ, այսօր ես մնալու եմ Լճաշենում գտնվող Էթիումի հյուրատանը։ Ասեցի մի հատ համեղ սուրճ խմենք, նոր գնանք գյուղ։ Հյուրատան երկրորդ հարկի պատշգամբում կար նորարարական հեռադիտակ, որի միջոցով հնարավոր էր տեսնել հնագույն Կիկլոպյան ամրոցի վերականգնված տեսքը։ Բարև ձեզ, Սաթի ջան, ինչ շատ դու եկավ հյուրատունը, իրոք ներսում ոնց որ ժամանակի միջով ճամփորդես, հայտնվես թագավորական դարերում, ատմոսֆերան շատ լավնա։ Կասեք, ինչպես առաջացավ միտքը ու երբ եք ստեղծել։ Վաղուց մտածում էինք, ոնց անենք, որ այս Լճաշենյան բացառիկ պատմամշակութային ժառանգությունը հանրահռչակենք ու դրա միջոցով նպաստենք նաև համայնքի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Հասկացանք, որ միայն թանգարանի համար զբոսաշրջիկներ չեն մտնի գյուղ, պետք է իրենց նաև հետաքրքիր ժամանցի ու նաև համեղ սնվելու հնարավորություն ստեղծենք ու հաճելի գիշերակաց։ Մենք այստեղ հիմյուս սրահում ունենք վիրտուալ թանգարան։ Նաև մշակել ենք տարբեր արշավային երթուղիներ, բայց հետաքրքիր երեկո է սպասվում, հետաքրքիր հյուրեր ունենք, որոնց համար թոնրում կար ենք պատրաստելու, կուզենայինք, որ դուք մասնակցեք նաև այդ արարողությանը։ Անպայման, շատ շնորհակալ։ Այ հիմա գնում ենք տեսնելու Լճաշենում գտնվող հնավայրերը ու առաջինը այցելելու ենք Կիկլոպյան ամրոց, որը ամենահին պատմամշակութային վայրերից է ամբողջ Հայաստանում։ Սա Կիկլոպյան ամրոցի միջնաբերդն է ու այստեղ եղել են սենյակներ, այս մնացորդները, պատերը ունեն 6000 տարվա պատմություն, պատկերացնում եք, ու մինչև այսօր ցած կանգուն մնացել են։ Այս հատվածից դուրս են հանվել սայլեր, թագավորական ոսկորներ, ինչի որովհետև այն ժամանակ թագավորները թաղվել են իրենց սայլերի զենք ու զրահի հետ միասին, ու այդ գտածոները պեղումների արդյունքում հայտնաբերված, այնուհետև տեղափոխվել են թանգարան։ Ես հիմա գտնվում եմ Երևան քաղաքի հիմնադիր Արգիշտի առաջին թագավորի թողած արձանագրության դիմաց, այսինքն այս արձանագրությունը թողնվել է մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում։ Եկեք հիմա մոտենանք ու փորձենք տեսնել, թե ինչ է այնտեղ գրված։ Խալդ Աստծո մեծությամբ նվաճեցի Կիխունի քաղաքի երկիրը, հասա մինչև Իշտիկունիու քաղաքի երկիրը ծովի այս կողմում, Լիկիու երկրի կողքին, Արգիշտին թագավոր հզոր, թագավոր Բիայնիլի երկրի, տերը Դուշպա քաղաքի։ Գյուղի կենտրոնական մասում էին Սուրբ Ռիփսիմե եկեղեցու կիսաավեր պատերը, եկեղեցու շրջակայքում կային հնագույն գերեզմաններ։ Thank you.
Յուղում շրջելուց հետո ես կրկին վերադարձա Էթյունի հյուրատուն, նկարահանումներից հետո լավ սովածացել եմ ու քիչ անց կհամտեսեմ այստեղի համեղ սնունդը։ Ես հիմա գտնվում եմ Էթյունի հյուրատան խոհանոցում, այստեղ կա Իշտիկունի անունով կերակրատեսակը, որի հեղինակները հենց այս հյուրատան խոհարարներն են։ Բարևձեզ։ Կասեք, ինչ կա, հետաքրքիր տեսք ունի, ինչ կա իրա մեջ։ Իրա մեջ լոլի կա, պանիր, լավաշ, ձուկ, համեմունքներ։ Նախ ասեմ, շատ համեղա, անկեղծ եմ ասում, ինքը համ պիցա է հիշեցնում, բայց պիցա չի, ինձ հիշեցնում է, համ ընդեղ ինչ-որ ուրիշ համ կա, իրոք շատ լավ նա, ինձ է հեղինակը, հեղինակ լինելու մեջ դուք էլ մասնակցություն ունեք, շատ ապրեք։ Երեկոյան ինձ այցելեցին գյուղի երիտասարդ ու տաղանդավոր մարդիկ, որոնց հետ ունեցա հաճելի ու շատ հետաքրքիր զրույց։ Շատ ավել։ Օրիգինալ է։ Սեղանը արա դիմացնարա, հնչում է երկեր ուրախ ու սեղա։ Լճաշեն գյուղը իր հրաշք բնությամբ ու պատմամշակութային վայրերով, տաղանդավոր ու խելացի երիտասարդներով, Էթյունի ինքնատիպ հյուրատնով և հմուտ խոհարարների պատրաստած էկոլոգիապես մաքուր ու թարմ սննդով դարձավ Հայաստանում իմ ամենասիրելի վայրերից մեկը։